Գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնում մշակում են գյուղատնտեսական նշանակության հողերում ռադիոնուկլիդների ակտիվության տարածաբաշխման փորձագիտական քարտեզներ։ Բնական ռադիոնուկլիդներից առավել տարածված են ռադիում 226-ը, թորիում 232-ը և կալիում 40-ը։ Կենդանի օրգանիզմները մշտապես ենթարկվում են բնական ճառագայթման։ Եթե ընդերքում կա ուրան, ապա այն ապարներից այդ քիմիական կազմը ժառանգում են նաև հողերը։ Մի կողմից հարևան երկրներում գործող ատոմային ու միջուկային համալիրները, մյուս կողմից միջուկային իրադարձություններն ու աղետները, որոնք թեև Հայաստանի տարածքի հետ կապ չունեն, ազդում են մեր երկրի շրջակա միջավայրի վրա։ Տեխնածին ռադիոնուկլիդները շրջակա միջավայրում հայտնվում են մարդու գործունեության արդյունքում միջուկային աղետների ու վթարների պատճառով, օրինակ Ֆուկուսիման, Չեռնոբիլը։ Մենք միջ այժմ գրանցում ենք այն տեխնածին ռադիոնուկլիդները, որոնք արտանետվել են Չեռնոբիլի աղետի ժամանակ, և այս ամեն ինչը ունի խիստ վերընթաց գոտիականություն։ Այսպիսի հետաքրքիր աշխատանքներ մենք իրականացրել ենք, օրինակ, Արագածի լեռնազանգված։ Հայաստան եկող օդային զանգվածն իր հետ բերում է փոշին, փոշում ռադիոնուկլիդները։ Անձրևի ձյան հետ նստում են տարբեր գոտիներում, հայտնվում հողի մեջ, անցնում բույսերին, բույսերից մարդուն։ Մեր արոտավայրերը ժամանակավոր, ամռան ընթացքում բոլորը բարձրադիր են, լեռնային են, կովերը ոչխարները երբ որ սնվեն այս խոտով, որը աճել է մասամբ աղտոտված հողի վրա, կարող է այս ամեն ինչը սնման շղթայի տարբեր օղակներով հասնել մարդուն, իսկ մարդը սնման շղթայի ամենավերևին, ամենաբարձր օղակն է։ Նմուշառում են շրջակա միջավայրի բոլոր բաղադրիչները, պարզելու Հայաստանի գյուղատնտեսական հողերում ռադիոնուկլիդային կազմը։ Նմուշառում են կատարել Արմավիրում, հետո Արարատում և հաջորդաբար մյուս մարզերում։ Նմուշառման կետերը մոտավորապես իրարից հավասար հեռավորությունների վրա են։ Սա ամենակարևոր պայմանն է, որպեսզի ստացվեն քարտեզները այնպես, որ լինի այդ քարտեզները հետագայում մշակել։ Բնական ռադիոակտիվությունն առկա է և բնության մեջ, և մարդու օրգանիզմում։ Մասնագետն ասում է, բարեբախտաբար մեր հողերում, նույնիսկ ատոմակայանի մոտակայքում ռադիոակտիվությունը բարձր չէ, ճառագայթահարման մակարդակը նորմայի սահմաներում։ Մեր երկրաբանական կառուցվածքի շնորհիվ Հայաստանում ապրող միջին քաղաքացի ենթարկվում է քիչ թե շատ մի քիչ ավելի բարձր ճառագայթահարման բնական աղբյուրներից։ Հայաստանի առանձնահատկություններից է մի ձորի երկրաքիմիական պատկերը տարբեր է հարևան ձորից։ Փաստը Քաջարանի և Կապանի ռադիոէկոլոգիական տարբերությունն է։ Քարտեզները կազմել են լուսաֆորի սկզբունքով։ Կանաչ գոտիներում ռադիոակտիվությունը ցածր է, կարմիր հատվածներում՝ բարձր։ Քաջարանում այն ընդգծված բարձր է, իսկ Կապանում՝ ցածր։ Չնայած այս քաղաքները ուղիղ գծով իրարից հեռու են մոտ 30 կիլոմետր, հաշվարկել են նաև քաղցկեղի ձեռքբերման ռիսկի մակարդակը։ Կոնկրետ էս մեկը, հա, ցույց է տալիս, թե 10,000 բնակչությունից որքանը կհիվանդանան այս կամ այն տիպի քաղցկեղով 70 տարի, եթե մարդը ապրի նույն տեղանքում, հա։ Քաջարանում գրեթե բոլոր մեր նմուշառած կետերում սա այս մակարդակը գերազանցում է 3-ը, իսկ 3-ը միջին գլոբալ մակարդակի է։ 3-ը ինչ է նշանակում։ Նշանակում է, որ 10,000 մարդու հաշվով 3-ը կունենան կամ լեյկեմիա, կամ քաղցկեղ, հենց պատճառը կլինի բնական ռադիոակտիվությունը։ Գյուղատնտեսական հողերի հետազոտություն ունի կիրառական նշանակություն։ Մշակվելու են հողերում բնական ու տեխնածին ռադիոնուկլիդների ակտիվության փորձագիտական քարտեզներ։ Արմավիրի մարզի երկրաքիմիական ատլասն արդեն հասանելի է էլեկտրոնային տարբերակով։ Ռադիոէկոլոգիական ատլասը լույս կտեսնի առաջիկայում։ Դա կառավարության գերակա ուղղություններից մեկի՝ սննդամթերքի անվտանգության ռիսկերի գնահատման պարտադիր մասն է։ Վահե Դավթյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։